Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Խարպերթի երկրաշարժյան դուժերը դիքրանագերդի պատմական Բարիսպը, մարդական թիրքերուն դեղաթերված դեսաթի դարբման համագարկերուն թիվը աջեր է 59%-ով։ Հունաստանի խորհրդարանը հավանություն տվեր Ամերիկա Միացյալ Նահանգներու նոր ռազմախարիսներու մասին համաձայնագիրին։ ԵԽԽ վնցայներու մեծամասնությամբ ընդունել Ադրբեջանի մեջ քաղ փանդարկյալներու մասին փանացևը։ ԱՀԿ-ն կորոնավիրուսի փրկումը միջազգային նշանակության արդակարգ իրավիճակ ճանցեր է։ Բուլղարուհին, որ գխոսի հայերեն, Ցվետանա Բասկալևան նշեց իր ծննդյան 60-ամյակը։ Թյուցազնական հայ հետախույզի թանգարանը կբացվի Ռուսաստանի հարավային մայրաքաղաքին մեջ։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերդ քաղաքի պատմական Բարիսպները, որոնք կգտնվին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին, նույնպես վնասվել են Խարպետի Սուրիջե շրջանի դեղի ունեցած 6.8 բալ ուշքնությամբ երկրաշարժի հետևանքով։ Երկրաշարժին պատճառով մասնագի փլուզումներ դեղի ունեցել են Ուրֆայի, Թարբաս և Զույգ Թարբաս կոչվող հատվածներով միջև երկու տարբեր գետերուն։ Քարաթափված տարածքը ժապավենապատվեր է ոստիկաններու կողմէ պաշտպանության նպատակով։ Պատմական Բարիսպները նախկին ժամանակ հայտնվել էին քողերու թիրախին, որոնք քարերը հանվեր և վաճառվեր էին։ 2018 թվականի մայիսի 8-ին ԵԹ Հայաստանի Հանրապետության զինված ուժերու մարտական թիրքերուն դեղաթրված դեսաթի դարբման համակարգերուն թիվը աճել է 59%-ով։ Այսօր մասին Facebook-ի իր էջին քրերը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անմասնավորապես ավելացուցել է արդյունաբերական էլեկտրական հոսանք ունեցող մարտական թիրքերուն թիվը 70%-ով, արևային էլեկտրականության ունեցող մարտական թիրքերուն թիվը 38%-ով, խմելու հոսող ջուր ունեցող մարտական թիրքերուն թիվը 194%-ով։ Հունաստանի խորհրդարանը վավերացուցել է Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ պաշտպանական համագործակցության մասին համաձայնագիրը, որ ու շրջանագին մեջ ամերիկացիները կկարողանան օգտագործել Հունաստանի քրեթե բոլոր ռազմական գարույցները, ինչպես նաև նոր ռազմախարիսներ կստանան։ Համաձայնագիրի կողմ քվյարկերը 175 պատգամավոր, թեմ 33, ծերունբահ մնացել է 80 պատգամավոր։ Համաձայնագիրը կնախատես է քրեթե կղզի մեջ ամերիկյան Սուդա Բեյ ռազմախարիս խինթլայնումը, ինչպես նաև Ամերիկա Միացյալ Նահանգներու զինվորականներու ռազմախարիսխային ենթակառուցվածքներու դրամատրում։ Բացի այդ, ամերիկացիները կկարողանան Հունաստանի տարածքին գտնվող որևէ ռազմական գարույց օգտագործել։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հունվարի 30-ին ցայներով մեծամասնությամբ ընդունել Ադրբեջանի քաղ փանդարգյալներու խնդիրի մասին փանացևը։ Քննարկման ընթացքին պատգամավորներու մեծամասնությունը հավանության արժանացուցել է զեկույցը կփոխանցել Ter.am-ը։ ԵԽԽՎ-ն գոչել էր Ադրբեջանի կառավարության, որ ենթադրյալ քաղ փանդարգյալներու ցուցակները վերանայվին անկախ և անկողմնակալ մարմինի կողմէ։ Ադրբեջանցի իրավապաշտպաններու դվյալներով Ադրբեջանի մեջ քաղ փանդարգյալներու թիվը 120-ից 160 հոգի է։ Չինական կորոնավիրուսի հետևանքով մահվան թեփքերուն թիվը հասել է 213-ի, հաստատված թեփքերուն թիվը 9692 են, ոչ պակաս է։ Այսօր մասին գայտնել CNBC-ին։ Թեև Չինաստանի սահմաններեն դուրս մահվան թեփքեր չեն գրանցված, առողջապահության համաշխարհային գազմագերբությունը կորոնավիրուսի փրկումը միջազգային նշանակության արդակարգ իրավիճակ ճանցեր է։ ԱՀԿ-ն հիվանդության փրկումը աննախադեպ անվանել է, սակայն խորհուրդ չէ տված վիրուսի հետ կապված սահմանափակումներ մտցնել ապրանքներու և մարդկանց տեղաշարժին մեջ։ Նշենք, որ կորոնավիրուսի թեփքեր գրանցվել են Չինաստանի սահմաններեն դուրս 18 երկիրներու մեջ։ Լրակրող վավերագրող Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի քնթապետ Ցվետանա Բասկալևան քրողներու և ազատամարտիկներու ընկերակցությամբ տոնեց իր ծննդյան 60-ամյա հոբելյանը։ Բասկալևային ընդունեցին ծաղիկներով, ծննդյան թխվածքով և բարեմաղթանքներով, ներկայացնելով հոլովակ, որ կպատմի անոր Արցախյան ազատամարտի ժամանակ գատարած ծանր աշխատանքին մասին։ Հոբելյարը պատմեց, որ Արցախյան քոյամարտի դարիներուն Հայաստան եկել է որպես լրագրող, բայց մնացել է մեր երկրի մեջ հոգիի կանչով, երբ հայտնվեց իրադարձություններու գիզագետին և տեսա, որ այդ ամենը ողբերգություն է, հասկացա, որ Ղարաբաղի ժողովուրդն իմ օգնության գարիքն ունի, ելքը միջազգային հարթակ հայերու համար այդ ժամանակներուն շատ բարդ էր, պատմեց օրվա հերոսուհին։ Անսկիզբը գարձել է, թե միայն լուր կհաղորդե աշխարհի ուշադրությունը հրավիրելով Ղարաբաղյան խնդիրին վրա, պարզվեցավ, որ լուրջ վավերագրություն կստեղծեր։ Թոնի Ռոստովի մեջ կստեղծվի խորհրդային թյուցազնական հետախույզ Գևորգ Պարտանյանի թանգարանը։ News.am-ի փոխանցմամբ Ռոստովի մեջ Հայաստանի գլխավոր հյուպատոսության մամուլի ծառայությունը տեղեկացուցել է, որ թանգարանի կառուցման համար հատկացուցել է Հողագդոր քաղաքի կետրոնին։ Գևորգ Պարտանյանը ծնածեր Ռոստովի մեջ և քաղաքի պատվավոր քաղաքացի է, քաղաքը գանվան են Ռուսաստանի հարավային մայրաքաղաք։
2012 թվականին Գևորգ Վարդանյանի անունով Ռոստովի աստղերու Բողոդային վրա անվանական աստղ դեղաթրվեցավ։ Խորհրդային միության հերոս Գևորգ Վարդանյանը ԽՍՀՄ ամենահայտնի հետախույզներն էր։ 1943 թվականին ան անօրինականներու խումբին մեջ էր, որոնք կանխեցին նացիստական Գերմանիո հետախուզության մահափորձը Ստալինի, Չերչիլի և Ռուզվելտի դեմ Թեհրանի մեջ, հակահիտլերական թաշնության ղեկավարներու հանդիպման ժամանակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք մարդու կամույթ հայ ֆիդայիներ։Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված Արիոմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։